Ինչպե՞ս պատրաստում եք հանգստի մեկներ։ Ես տարի թո բոլորին կոշկանեմ Հայաստանում հանգստանան։ Ուր մեկնես։ Խորաբար որտեղ եք մեկ։ Տարբեր երկրներ։ Ֆինանսից է կախված։ Չգիտեմ, դեռ չեմ որոշել։ Չէ։ Ինչու՞։ Չեմ կարող, քանի որ զբաղված եմ եւ կարծում եմ, որ ոչ։ Չգիտեմ, դեռ չեն որոշել։ Կարող է։ Հայաստանի մեջ երևի լավագույն դեպքում, որովհետեւ փակ են սահմանները Հայաստանի համար։ Չէ, նույնիսկ եթե բացվի էլ, ամսի 15-ից արդեն բացվում է։ Չեմ ուզում, ռիսկայինությունը մեծ է, չեմ ուզում ռիսկի դիմեմ, կպտտվեմ Հայաստանի մեջ։ Որտեղ մեկնենք, ոչ մի տեղ չեն կարողանում մեկնել, որովհետև այս կորոնավիրուսի պատճառով չենք կարող ոչ աշխատենք, ոչ շրջանը չեն կարող գնանք, ինչ մնաց դուրս գնանք հանգստանալու, այդ կամ բան։ Չեմ պատրաստում։ Հանգստանան։ Չէ, արդեն 2-3 ամիսը հանգստացանք։ Չէ։ Ինչու՞։ Աշխատանքի բերումով ոչ։ Ոչ։ Ես 30 տարի աշխատում եմ, դաժե Արցախուր չեմ գնացել, իսկ հիմա հանգստի գյուղ էլ չունեմ, որ գնամ գյուղ, այնտեղ էլ պետք է գնամ դիմակով գյուղ, հենա չեմ կարող։ Չէ։ Օգտվում ես։ Չէ, հիմա գյուղ էլ դրա համար ասի, գյուղ էլ չեմ կարա, գյուղում բարեկամ չունեմ, էլ ասենք ունենք, ստե չեն։ Հայաստանում չեմ, որ գնամ, ասենք հանգստանանք։ Դեմ բոլն է, Հայաստանից դու դե գիտես ճանապարհները բոլորը փակ են։ Որտեղ։ Ոչ։ Ինչու՞։ Ուր մեկնեմ։ Չեմ կարող։ Չէ, վախում եմ, ոչ միտեղ չեմ մեկնի երևի թե։ Սովորաբար երկրից դուրս եք գալիս թե։ Այո, երկրից դուրս սովորաբար եկել ենք։ Իհարկե այս տարի չեն կարող։ Եթե մեկնենք Հայաստանում, դուրս չենք կարող, երևի թե օգոստոսին ինչ որտեղ Հայաստանում, ճիշտն ասած, տենց դեռ չգիտենք, անորոշ է։ Դե բավեշե կյանքը փոխվել է։ Ճիշտն ասած, չգիտեմ։ Շատ շատ վատ է, որ սենց տխուր կյանքով ապրում ենք դիմակներով։ Ոչ։ Դե մենք աշխատում ենք։ Դե միգուցե երկրի ներսում դնա։ Հա, երկրի ներսում են, հանգստանում ենք էլի ամեն օր։